Հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել արդարադատության նախարարությանը եւ պետական իրավական հարցերով հանձնաժողովին այս տիտանական աշխատանքը կատարելու համար։ Սա չափազանց կարևոր օրենք է, ապօրինի գույքի բռնագանձման օրենքը, եւ այս օրենքի համատեքստում մենք չափազանց մեծ նշանակություն եւ տեղ ենք տալիս միջազգային համագործակցությանը։ Այս առումով ողջունել է Եվրոպական Միության կողմից վերջերս մեկնարկած մի ծրագիր, որի նպատակը արևելյան գործընկերության տարածքում եւ Եվրոպական Միության հետ համագործակցության կոնտեքստում ապօրինի գույքի, կոռուպցիայի վրա հիմնված գույքի, քրեական ծագում ունեցող գույքի բռնագանձման հետ կապված համագործակցություն է։ Սա շատ կարևոր է, որովհետև այն մարդիկ, որոնք որ այս օրենքի թիրախ են դառնալու, ձնծաղիկներ չեն հաստատ ու իրենց գույքի մեծ մասն էլ կամ մի մասն էլ հաստատ պահվում են այլ պետություններում։ Շատ կարևոր է, ինչպես պարոն Ավետիսյանը ասաց, խորհրդանական վերահսկողությունը։ Մենք մեծ հաճույքով ուրախ լայն աչքերով դիտարկելու ենք օրենքի հետագա կիրառումը։ Ընդամենը մի օրինակ եմ ուզում բերել մեր քաղաքացիների համար, թե այս օրենքով ինչ հարց ենք ուզում լուծել։ Վերջերս մամուլում հայտնվեց տեղեկություն, որ նախկին պաշտոնյաներից մեկը ունի 1 տուն, 1 առանձնատուն ընդամենը, որը այդ թերթի գնահատմամբ արժեր 300 միլիոն դոլար։ Սա, սիրելի հայրենակիցներ, համատության համար ասենք, սա բավարար է, որպեսզի 1 տարի 500 հազարից ավելի թոշակառու, այսքան գումարը, ստանա 25,000 դրամ եւ ավելի թոշակ։ Կամ 150 տարի, ուշադրություն, 150 տարի պետական բարձրաստիճան պաշտոնյաները ստանան պարգևավճար, այդքան երկար քննարկված պարգևավճարները, կամ այդ գույքի ձեռբերման տարիներին այս գումարը բավարար է 1 տարի մեր պաշտպանության բանակը ֆինանսավորելու համար։ Այսինքն խոսքը գնում է տիտանական հարստության մասին։ Ես ընդամենը մի առանձնատան օրինակ բերեցի հանրային բարիքի մասին, որը որ խլվել է մեր հանրությունից վերջի տարիներին, եւ այս արդարությունը պետք է վերականգնվի հատկապես այս տարի, հատկապես այս ճգնաժամի կոնտեքստում։ Այս բարիքը պետք է վերադարձնի մեր հանրությանը եւ պետությանը։ Շնորհակալություն։